Իրանի նախագահ Հասան Ռոհանին այսօր Թեհրանում գտնվող իր նստավայրում ընդունել է ուրբաթորը կայացած նախագահական ընտրություններում հաղթած թեկնածուին, պահպանողական գործիչ Էբրահիմ Ռայիսին, շնորհավորելով նրան հաջողության արդիվ. Ես որևէ կասկած չունեմ, որ Իրանի ժողովուրդը կաջակցի նրա լեգիտիմ կառավարությանը, որպեսզի իր իրավունքները լավագույն կերպով պաշտպանված և իրացված լինեն, հայտարարել է Ռոհանին։ Ես ցանկանում եմ շնորհավորել իմ թանկագին եղբորը, պարոն Էբրահիմ Ռայիսին, նա շատ դժվարին պատասխանատվություն է ստանձնում, հայտարարում էր Իրանի նախագահը։ Նախնական տվյալների համաձայն, պահպանողական Ռայիսին ստացել է ընտրություններին մասնակցած 28 միլիոն իրանցի ընտրողներից 17 միլիոնի քվեները։ Տեղական անկախ աղբյուրների փոխանցումը սակայն ընտրողների մասնակցության ցուցանիշը բավական ցածր է եղել, մոտ 48% ընտրողների պասիվության գլխավոր պատճառն ըստ փորձագետների Իրանի պահապանների խորհրդի կողմից բոլոր ազդեցիկ բարեփոխական թեկնածուների որակազրկումներ, ինչը շատերի համոզմամբ անխուսափելի էր դարձրել գերագույն հոգևոր առաջնորդ Այաթոլա Ալի Խամենեի հովանավորությունը վայելող Ռայիսիի հաղթանակը։ 60-ամյա Էբրահիմ Ռայիսին Իրանի դատական համակարգի ղեկավարն է, հայտնի է իր ծայրահեղ պահպանողական հայացքներով շրջանառվում։ Ամբողջ տեղեկությունների համաձայն Ռայիսին ավելի քան 30 տարի առաջ 1988 թվականին մասնակցել է իրանական բանտերում կազմակերպված արագացված դատավարություններին, որոնց ընթացքում ընդամենը մի քանի ամսում հազարավոր քաղբան տարկյալներ դատապարտվել էին մահվան։ Միացյալ Նահանգների կաթոլիկ եկեղեցին կարող է արգելել նախագահ Ջոզեֆ Բայդենին մասնակցել եկեղեցական կարևորագույն արարողություններից մեկին հաղորդության ծեսին։ Միացյալ Նահանգների կաթոլիկ եկեղեցու եպիսկոպոսների նախորդին Վաշինգտոնում կայացած ամենամյա ընդհանուր հավաքը ավելի քան 2 ժամ տևած բուռն քննարկումներից հետո քվեների 168 կողմ 55 դեմ հարաբերակցությամբ որոշել է մի փաստաթուղթ մշակել, որի ընդունման դեպքում ամերիկացի այն բոլոր քաղաքական գործիչները, որոնք կողմ են արտահայտվում ության արհեստական ընդհատմանը, կզրկվեն հաղորդության ծեսին մասնակցելու իրավունքից։ Նախագահ Ջոզեֆ Բայդենը կտրականապես դեմ է արտահայտվում հղիության արհեստական ընդհատման արգելքի գաղափարին, դրա հետ մեկտեղ Բայդենը հավատացյալ է, նա Միացյալ Նահանգների 2-րդ կաթոլիկ նախագահն է Ջոն Քենեդիից հետո, որոշ տեղեկությունների համաձայն նաև Միացյալ Նահանգների նախագահը բավական լավ հարաբերություններ ունի Վատիկանի հետ։ New York Times-ի տեղեկություններով Վատիկանը փորձել է ներազդել ամերիկացի հոգևորականների վրա, չկարողանալով սակայն նրան ստիպել հրաժարվել հաղորդության ծեսի վերաբերյալ վիճահարույց փաստաթղթի ընդունումից։ Եվրամիությունը պետք է շարունակի դժվարին երկխոսությունը Ռուսաստանի հետ, նախորդին Բեռլինում Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի հետ բանակցությունների ավարտին նման հայտարարությամբ է հանդես եկել Գերմանիայի դաշնային կանցլեր Անգելա Մերկելը։ Russland ist eine große Herausforderung für uns. Russland ist aber auch der große Ռուսաստանը լուրջ մարտահրավեր է մեզ համար։ Ռուսաստանը Եվրամիության մայրցամաքային հարևանն է։ Մենք նաև տեսնում ենք այն հիբրիդային հարձակումները, որոնց թիկունքում այդ երկիրն է։ Մյուս կողմից, սակայն, Ռուսաստանի հետ երկխոսության շարունակությունը բխում է մեր իսկ շահերից, որքան էլ դժվար լինի։ Մենք պետք է շարունակենք այդ երկխոսությունը, եթե իհարկե ցանկանում ենք պահպանել Եվրամիության կայունությունն ու անվտանգությունը, հայտարարում էր Մերկելը։ Գերմանիայի կառավարության ղեկավարի խոսքով Եվրամիությունը պետք է շարունակի երկխոսությունը Մոսկվայի հետ, հաշվի առնելով նաև ռուս-ամերիկյան հարաբերություններում վերջերս նկատվող զարգացումները։ US-President Joe Biden sich mit Wladimir Putin als russischen Präsidenten trifft. Ես վստահ եմ, որ երբ Միացյալ Նահանգների նախագահ Ջոզեֆ Բայդենը հանդիպում է իր ռուսաստանցի պաշտոնակից Վլադիմիր Պուտինի հետ, եվրոպացիները պետք է նույնն անեն, հայտարարել է Անգելա Մերկելը։ Հունիսի 16-ին Ժնևում կայացած Բայդեն-Պուտին բանակցություններից առաջ Սպիտակ տունը սառեցրել է Ուկրաինային ռազմական օգնության հերթական փաթեթի տրամադրումը, պնդում է ամերիկյան Պոլիտիկո հանդեսը։ Լրատվամիջոցի տեղեկություններով նախագահ Բայդենի վարչակազմը որոշել է սառեցնել Կիևին շուրջ $100 միլիոն սպառազինության փոխանցումը, երբ տեղեկացել է, որ Ուկրաինայի սահմանի երկայնքով տեղակայված ռուսական ստորաբաժանումները սկսել են հետ քաշվել, իսկ Կրեմլը համաձայնել է աշխատել Ռուսաստանի և Միացյալ
ազգնահանգների նախագահների բանակցությունները կազմակերպելու ուղղությամբ։ Պոլիտիկոյի պնդմամբ Ուկրաինային ռազմական օգնության նոր փաթեթի սառեցման նախաձեռնողը Միացյալ Նահանգների ազգային անվտանգության խորհուրդն էր։ Սպիտակ տանը մոտ կանգնած աղբյուրները, սակայն, բարբերականին փոխանցել են, որ պաշտոնական Վաշինգտոնը չի հրաժարվում Ուկրաինային սպառազինության այս խմբականակի տրամադրման գաղափարից։ Դա տեղի կունենա, եթե իրադրությունը Ռուսաստանի հետ սահմանին կրկին սրվի, նշել են Սպիտակ տան աղբյուրները։